Հարց ընկերներ, օրակարգում ունենք մեկ հարց։ Պարոն Նիասյան, դուք կարող եք ներկայացնել ձեր թեկնածուին 13-րդ անգամ, խնդրեմ։ Նախ հարցնագրենք, որ Հայաստան խմբակցությունը իրացրել է իր իրավունքը, որևէ ձևով, արդեն որերորդ անգամ, փորձում եք մանիպուլյացիաների, կեղծուտ տեղեկությունների միջոցով, պարոն Քոչարյան, դուք անձամբ, Եվ հանձնաժողովի մի շարք անդամների Դուք սուտ ինքներդ եք ասում, հենց անձամբ դուք։ Ուրեմն դուք ստում եք եւ մի Սուտը խոսեց ինքդ եք։ Մի ընդհատեք, երբ որ ես խոսում եմ, դուք պետք է դատվեք դեռ։ Հիմա ես հրապարակային ասում եմ, դուք եւ Վահագն Ալեքսանյանը, որ հրապարակային հայտարարում եք, գուցե Հայաստան դաշինքն է հրավիրել Ադրբեջանին։ Դուք պատասխան պետք է տաք, հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում։ Հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում եւ հրապարակային հայտարարում եմ։ Դուք դատվելու եք եւ ոչ միայն այս հանցագործության համար։ Դատվողները շուտով կդատվեն, պարոն Մինասյան։ Շատ շուտով կդատվեն։ Շատ շուտով, պարոն Մինասյան։ Չկասկածեք, դատվողները կդատվեն։ Գնա փողոցում քո գործարը։ Այստեղ դուք ընդհանրապես մենակ շողանող եք։ Գնացեք, դուք շատ լավ կոմունիկացված եք Ալիևի հետ, դուրս եկեք։ Մենք մեր օրակարգի հարցն ենք ադրում։ Ստիմում եմ դատախազությանը, պաշտոնապես, պաշտոնական նիստում, հրապարակային հայտարարություն արվում, անմիջապես հարուցել քրեական գործ եւ բացահայտել ովքեր են դավաճանները։ Միանշանակ, ովքեր են ադրբեջանական իշխանության հետ սինխրոն աշխատում։ Այո, սինխրոն, մեկին մեկ։ Ովքեր է սահմանային լարվածությանը զուգընթաց Երևանում լարվածություն ստեղծում։ Պարոն Ալեքսանյան, Պաստորեն, Հայաստան Դաշինքի մեր գործընկերները, Տիգրան Աբրամյանը դրա համար չէր եկել եւ շատ լավ գիտեր, ինչ շոու պետք է այստեղ կազմակերպեն, որովհետեւ օրակարգ չունեն։ Նույնիսկ օրակարգում ներառված թեկնածու չունեն։ Թեկնածուն չկա։ Թեկնածուն Facebook-յան խայտառակ գրառումներ անում, որը չի բխում Հայաստանի Հանրապետության անվտանգության շահերից։ Եկան իրենց ղժժոց արեցին, գնացին։ Հիմա փողոցում թող ղժղժան, տեսնեն քանի մեր քաղաքացի է իրենց ղժժոցներին հետամուտ լինելու։ Ձայնը ես տվեցի պարոն Մինասյանի ոնց որ։ Չէ, բայց ինչ հասկացանք պարոն Մինասյանից։ Ինչ որ բան հասկացանք։ Պարոն Ալեքսանյան, որ մենք դատվելու ենք, հասկացանք։ Հիմա պարոն Մինասյանը մեզ խորհրդած, որ մենք ես եւ պարոն Վահագն Ալեքսանյան դատվելու ենք առաջին էտապով, երկրորդ էտապով եւ մնացածը։ Բայց իրենք իրենց գործողությամբ ինչ վիճակ են ստեղծում մեր առաջնագծում, իրենք թքած ունեն։ Այդ դրա համար ով է դատվելու կամ ով է պատասխանություն կրելու, իրենք չի դակրում։ Գոռում են նախկինում, որ բանակի կողքին են։ Բանակ այսօր իր զորանոցներում չի։ Բանակը գտնվում է դիրքերում։ Իսկ ինչի մենք բանակի կողքին չենք։ Երբ որ հանձնաժողովի անդամներով մենք առաջնագծից հետ եկանք, առաջարկեցինք, որպեսզի իրոք բանակ ունի կարիք մարդկային ուժի ավելացման, կարևորի ծառայության, բայց դա իրեն չի կարևորում իրենց կողմից։ Այդ ուժը իրանք տեսնում են Երևանի փողոցներում։ Այսօր մեր խնդիրը մեր սահմաններում է, Երևանի փողոցներում պետք է հանգստություն ապահովել, որպեսզի սահմանները լինեն ամուր եւ կայուն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ասում եք այս օրակարգով հավաքվել անիմաստ է, չի ներկայացնեիք թեկնածությունը պարոն Ղազինյանի։ Դուք եք ներկայացրել թեկնածությունը, պարոն Մինասյանն է ներկայացրել պարոն Ղազինյանի թեկնածությունը, այսինքն դուք եք այս օրակարգը ձևավորվել է պարոն Մինասյանի ստորագրությամբ, սա մեկ։ Ինչ վերաբերվում է տեղեկատվական հոսքերին ու հայ հանրությունը իբր իր երեսը թեքում է ադրբեջանական լրատվամիջոցների, ոչ, այդ ձեզ սպասարկող լրատվամիջոցներն են իրենց երեսը թեքում ադրբեջանական լրատվամիջոցներին, այդ ձեզ սատարող լրատվամիջոցներն են, որ ադրբեջանական աղբյուրների տարածած ամեն մի
ամենազազրելի բան, բերում մցնում են հայկական դաշտ, ձեզ սատարող լրատվամիջոցներն են, որ հայ գերիների ոչ պատշաճ վիճակում վիդեոներ են տեղադրում իրենց կայքերում հենց մարտերի բուն ընթացքում, պարոն Մանուկյան, ձեր ներկայացրած պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածուն է, որ իր էջում կիսվում է ապատեղեկատվությամբ, թե իբր զոհված հայ զինվորը ադրբեջանցի գերիները հետ տանելու չի եղել։ Դեպի ադրբեջանցի հանգարում եք ինձ հիմա։ Ուրեմն հիմա դուք եք խոսում։ Պարոն Ղազանյանը դա չի կիսվել, չի տարածել պարոն Մանուկյան։ Պարոն Ալեքսանյան տարածել է, որ իբր պարոն Ղազանյան տարածել է, թե իբր հայ զինվորը հետ տանելիս է եղել ադրբեջանցի ինչ որ միֆական գերիների, այդ պահին իրեն գերի են վերցրել ու այնտեղ տեղում ծեցելով սպանել։ Այն պարագայով երբ հայ զինվորը զոհվել է Նռնակի պայթյունից մարտի ժամանակ, դուք եք ապատեղեկատվության աղբյուր, էլ չասած որ աննախադեպ բանը մարտերի ընթացքում մի մտեք դուք ձեր ասածը ասեք պարոն Մանուկյան, ուշադիր լսեք թե ինչ ասում պատգամավոր։ Այն պարագայում երբ մարտերի ընթացքում Հայաստանում հավաք եք անում հրապարակում, իշխանափոխություն եք պահանջում պարոն Մանուկյան, այդ է աննախադեպը։ Հավատացիք Վիլայն, սա Աստծո խոստումն է, պիտի բնակվեմ նրանց մեջ, պիտի ընթանամ նրանց միջով և նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Վերացական նրանց մասին է խոսում, բայց ով են նրանք, ում մասին է սա։ Եվ ահավասիկ մարդու կոչումը, դրա համար դուրս եկեք նրանց միջից, անարդարների, անորենների, խավարի մեջ մնացածների, անհավատների, աստուն ծաղրողների, հոգևոր արժեքին ու բովանդակությանը կյանքին արժեք չտվողների, հայրենիքը կենցաղի հետ փոխողների, անձնական եսակենտրոն զգացումները գերագնահատողների հավաքական անանձնական կյանքից, ստի, կեղծիքի, միշտ ասել եմ մի փոր հացի, այն անցողական հացի պատմությունից դուրս եկեք և հեռու մնացեք և մի դիպեք պիղծ բաների, և ահա սա է պայմանը, և ես պիտի ընդունեմ ձեզ, և ես պիտի լինեմ ձեզ համար հայր, և դուք պիտի լինեք ինձ համար որդիներ և դուստրեր, ասում է ամենակալ Տերը, չի ասում, ասաց,